Ama Hırmak Hocam, nüün zayıf KKK röpresalde şanlı. Darbe KKK müsafirleri ve kavalleri. Men testimen bu altın haykırı nişanlısan zevki vardaba çayastana tulastırı kan kandırı kan kelatırı uygulsan. Mer KKK'nın dorsu kendi yanrapetaka nör kelakan dorsu en şimdi sarıfırı. Ves işkanlısını karıva ile aşaran kalma miyayın namavi, yeşovi, yagudayı, beryayı կամ գեբեսի ժամանակաշրջանի այդ ատելության կարծիքը համեմատ։ Բարոյ շարժման հատկապես այս օրերին երբ այդ մարդկանց հրավերները ջերես սուսեկան այդ ճարտարապետությունների հետ կապված, որ Թուրքիայի հետ ծրագրեր իրականացել համատեղ ԵՄ-ի ֆինանսավորման եւ նաեւ թուրքական գրանտների ֆինանսավորման, այսպիսի հարցադրումներ են հնչում, ես հստակել եմ նաեւ այդ հարցադրումները ձեզ տա հարցերը։ Դեռ ձեր իշխանության որ անխատեսելի չէ, որ այսպիսի ծրագրերը կարող են նմանատիպ հետևանքներ ունենալ։ Օրինակ մեղադրում են ասենք հանուն պետականները ցուլատվել են, որպեսզի այդպիսի ծրագրեր իրականացվեն, այն ինչ հնարավոր է օրինակ ունես ծրական ինչ որ դաշտ ստեղծել եւ ունենալ ցուլատվել, բայց բաց հասարակության ողջունեցումը Հայաստանի դիտակ որը Վրաստանի նաեւ ողջ ցույցեր են իրականացում սովսի գրասենյակի դեմ։ Այն ինչու ժամանակին չի կարգել։ Շնորհակալ եմ, տեսեք։ Կներեք նաեւ Ոչ թե ասեմ, քո ժամանակ ասես քո։ Բայց ոչ քո ճարանի, ոչ էլ սակյան սերսացյանի ժամանակ սորոսականները նախարարական պորտֆոլի չեն ունեցել, պետական քաղաքականություն չեն որոշել։ Բայց քանդել են։ Դուք թե մեկ համարտ եք։ Իշխանության մարտ չեն կազմել։ Ստամբուլյան կոնվենցիայի բավերացման ջատագով չեն եղել։ Տրանսգենդերներին իրաց պարլամենտում ելույթի բան չեն տվել եւ բերեք սա տարբերակ է։ Մեր իշխանության շրջանում, մեր որակում 98-ից էս կմաս, որտեղ հանրապետական գործակցությունն է ժամանակաշրջանից արդեն պատասխանատվություն է վերցրել, ես Վարչապետության վարչապետությունից սկսած մինչև 18 թվական սերսարքսանի իրաջարական օրը։ Այդ ժամանակաշրջանը հանրապետական ամբողջական պատասխանատվություն է վերցրել։ Որպես քաղաքական ուժ, որևէ ազգային հարցում հետ ընթացել եմ։ Ես կգնում ասեմ 2007-ի ռազմավարության մեջ հայապահպանությունն է գրած։ Շատ հստակ։ Իսկ այսօր արշավա գնում հայապահպանության դեմ, հայկականության դեմ։ Ու դա մի օրում չէ, միայն դասակերպելով չէ դա։ Ես դա ասում եմ, ասում եմ, երբ որ կառավարության ծրագրում հայագիտություն չկա, երբ վարչապետ է տանում եթերով հայոց պատմություն եւ հայոց լեզու առարկաներ, ասում եմ, դա անհրաժեշտություն չկա, որ բուհերում պարտադիր առարկաներ ունենք։ Եվ վարչապետ այդ կանոնը եւ լայվով ասում է հայ եկեղեցու պատմությունը պետք է առ որպես առանձին դարակա չդարձեմ անդի։ Սա հարված է ազգային հավատարմության շրջանում։ Եթե սրանք գումարում են, որ բոտորը խոսում Նիկոլ Փաշինյանը ծրտում չի անում, այն Նիկոլ Փաշինյանը, որը հայտնի է յակուբով, չնայած որ այդ թուղթից արդեն դրտարն է մնացել, նույնիսկ գերած։ Որտեղ եթե ես ունեմ միջազգային քաղաքականություն, մենք ինչ ասենք։ Իսկ մեր բաստողումների իմանի մասին չկա աշխարհում որևէ իշխանություն, որևէ բաստողումներ չունեցել։ Եվ մենք չպետք անվերջ հետ նայենք։ Մենք պետք նախորդ թեյությունների, սխալներից, մարտահրավերներից հետևություն անենք եւ նայենք դեպի ապագա, կերտելով մեր պետության ապագան, որովհետեւ հերոսություն, որովհետեւ մարտահրավերները ինչի մասին ես ասում եմ։ Հարված ավանդական արժեքների թուրք-ադրբեջանական պատրուտիստական սպառնալիք գնալով ավելանում է այս ապաշնորապի կարողանության քաղաքական իմպոտեն լինելու պարագայը։ Երկուսուկես տարի ես քաղաքականությունը չի ուշում ձեզ, որ այլևս վիրավորական է հանրապես որևէ համեմատություն։ Միանշանը։ Ես չէ, որ ասենք արդարացման ինչ-որ բան է գնում, տարբեր տնտեսություն կլինի ապրիկի քաղաքականություն կլինի։ Գոնե ես առաջինիս կորվանից այդ քչերից եմ եղել, եթե ոչ ամենա այն ակտիվը, որը հենց առաջին իսկ գրվանից գաղափարական
քննադատության են դիտարկում իշխանության։ Որտեղ եթե մարդ ասպայսից մեր չունի, եթե մարդ արևին ասպակիր եւ նորմալ, եթե մարդ պարլամենտում կանում է եւ ասում է Ադրբեջանը կարուսողական ապրամատրված, եթե մարդ կանում է ասում ես սկսելու եմ իմ կետից, ու տեսնում ենք իրա կետը Վիեննա եւ Սանկտպետերբուրգի մերժում է։ Այստեղ էլ ուզում եմ անդրադառնալ ելի տխրարժան հայտարարությունների, որը կարծեմ Փաշինյանի հրահանգով իրականացնում է եթերներում արտաքին գործերի նախարարը։ Կանգնում ասում է, դե Վիեննա, Սանկտպետերբուրգ որ կա, այս չի էլ եղել, էլի համաձայնություն։ Դա ձեռը կարա։ Ավ կարելի այդքան սուտ խոսա, կարելի այդ աստիճանի խափի պալուներ, կարելի Նիկոլի ապաշտորությունը փրկելու համար նման սուտ տարածել, որ ամբողջ աշխարհը սպառվելու։ 2016-ի մայիսի, կարծեմ մայիսի 16-ին, Վիեննայում տեղի ունեցած Սարգսյան Ալիև հանդիպում, որի մասնակցում են լավ համանախագահ երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները, Քերնից մինչև Լավրով։ Այնտեղ պատահություն ձեռբերվեց այն մոնիտորինգի մեխանիզմների։ Մի ամիս անց, հունիսի 20-ին 16 թվականին, արդեն Սանկտպետերբուրգում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուշնորությամբ տեղի ունեցավ Պուտին Ալիև Սարգսյան Երակում հանդիպումը, որի արդյունքում պաշտոնական հայտարարություններ գնացել մամուն։ Որ Նիկոլը գիտի մենք բան ենք էլի, մարդիկ հիշողություն չունեն։ Պաշտոնական հայտարարության մեջ հղում է արվում Վիեննայի պայմանավորվածություններին եւ խոսում է մոնիտորինգի մեխանիզմների ամրապնդման մասին։ Կամ որ ասում է համանախ նման պայմանավորվածություն չի եղել։ Կրկնում եմ 16 թվականից մինչև 18 թվական համանախագահ երկրների համանախագահների հայտարարությունները 10 ուղղակի 10 հայտարարություն ա եղել վերջին 18 թվականի փետրվարին ա եղել, որտեղ հղում է արվում Վիեննայի եւ Սանկտպետերբուրգի պայմանավորությունների ուղղակի անուղղակի են եղել, մի քանի ուղղակի անուղղակի, բայց կոնկրետ 10 հայտարարություն ա եղել ժողովուրդը, որտեղ միջազգային հանրությունը հղում է անում Վիեննայի եւ Սանկտպետերբուրգի պայմանավորությունները 18 թվականից էսկում քանի ուղղակի հարկավություններ են, որտեղ հեղում աղում Վիեննայի Սանկտպետերբուրգի, գիտեք, զերո, զերո։ Մեր 2.5 տարում եղել է 10 ուղղակի հարկավություն, Նիկոլ 2.5 տարում զերո։ Փոխարենը Դուշանբեին հրում են արել, Ալիևը կիրթ դարձավ, նորմալ դարձավ, միջհետեւված ազգանունություն դարձավ, Ադրբեջանը դարձավ կառուցողական, ու այս իշխանությունը դեռ խոսումա ինչ-որ ազգային արժեքների, ծարսական հարցում։ 2.5 տարի արժեր, հա, մսխել մեր պետական, ազգային, նպաստավոր բանակցային դիրքերը, որերի գա վերադարձան հանրապետականի կետի, ինչ-որ 7 կետ անել, 7 կետ եղել, հա, 7 եղել, ավելի շատ կետ այլ։ Եվ որ մենք իշխանությունից գնացինք, տվել ենք հստակ բանակցային առավելություն։ Եվ հենց այդ մեր իշխանություն ուրոքա Ալիևը բողոքել, որ իրենց դիպում է ճանաչել Արցախի անկախությունը։ Դե այդքան դուխով, այդքան հայրենասեր, այդքան կարող ու արդյունավետ վարչապետա, թող ունեն ձանը ես ու Ալիևն ու նման բողոքի։ Թող ունեն։ Իսկ ինչ կանխատեսում ունեք, վերադառնում եմ Ալիևը բանակցային սեղանի շուրջ այդ հայտարարությունից հետո, որ ինքը դուրս է գալու բանակցային գործ։ Գիտեք, ես կա համամիտ եմ բոլոր այն բողոքիշների հետ, որոնք ասում են, որ հայկական կողմերը չպետի գնա շանտաժի։ Ասկի շանտաժը, որ ես լանում Ադրբեջանի եթե ես չանենք, մենք չենք որ մի բանակցի։ Հիշվեք ժամանակի սերս ակցիան միջոցից։ Ասես կա երկու ճանապարհ, կռիվ և բանակություն։ Մենք երկուսն ենք պատրաստվում։ Հիմա Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ոչ թե պետք է գնա ագրեսի խաղաղություն, այն ինչ ուի հետ փորձում էին անել Տավուշյան դեպքերի ժամանակ։ Նրանք ապում էին մեր գյուղերին, ստեղ խաղաղություն էին տալիզում։ Դա մի քիչ ավելի չափազանցված հայնարություն, բավականին ավելի տեսանելի լինի հայնարություն, ասեմ։ Ոնց որ Սումգայիտի ջարդերի ժամանակ հայերը խաղաղության կոչ արել։ Արա մեզ են ջարդում ինչ խաղաղություն։ Հիմա Թուրքիան մեր վրա հարձակվում է Հայաստանի խաղաղությունը քարոզում։ Խաղաղություն քարոզեք Ադրբեջանի։ Կամ հրաժարվես քո այդ նպաստավոր դիրքերից։ Գնաց ասես ես
բանակցեմ Ադրբեջանի ժողովրդի հետ, կերկխոսեմ, եթե Ալիև է չստացվի, կգնամ այնտեղ կերկխոսեմ, դիմակ եմ բաժանում եմ դեր, թե երկխոսես, տես այն պատասխանը։ Հապո՞ն։ Այո։ Իսկ օրինակ Արցախի նախագահի ելույթը կհակադրեք Փաշինյանի վարչապետության հետ Ադրբեջանի դիտարկման բավականին այդպես ռազմաշունչ ելույթ ունեցած։ Գիտեք, ես չեմ պատկերացնում Արցախյան որևէ իշխանություն, որը Ադրբեջանի ագրեսիվ հրետորաբանության ժամանակաշրջանին զուգահեռ խոսի խաղաղասիրության մասին։ Խաղաղության մասին չպետք է խոսել, խաղաղություն պետք է պարտադրել։ Ես ռազմական գործիչ չեմ, բայց իմ պարտաբանիս մասնագիտությունը եւ փորձառությունը սա է ցույց տալիս, որ պետք է պարտադրել խաղաղությունը, ինչ արել ենք մենք եւ 94 թվականին եւ 2016-ին։ Եվ նաեւ այս Տավուշյան դեպքերի ժամանակ նաեւ սահմանադրություն։ Պարզապես, երբ որ Ամտանցիա խորհրդի կարգավորումը ասում է, որ դատները փորձում են ինձ վերեն եւ տնեն Նիկոլի վրա, ծումա շուտով կարող ասեն Աբդուլ Ալեքսյանի փոխարեն Նիկոլ Փաշինյանը իրականացնել դարձել դուք էս Պարոն Շարմազանով, այս ապազգային գործընթացը կասեցնելու որևէ լծակ ճանապարհային քարտեզ ունի այսօր ընդդիմությունը եւ այս առումով սպասենք թե ժաշնան։ Ես նախորդ ընդդիմության նման չեմ ասում, թե ժաշնան սպասենք, որ ժամ չեմ ասում, ես որ դինի իշխանապետություն, բայց ես դեռևս 18 թվականի մայիսի 8-ին եմ ասել, երբ ուրին կնդրվեց, ասեմ հայկը հաղթելու է բերել։ Ո՞վ է գալու իշխանության պարոն։ Ազգային ուժերը։ Ով չէ, պետք է համախմբվել ոչ թե մարդու շուրջ։ Որ ուժերը։ Բոլոր ազգային ուժերը։ Իմ կարծիքով բոլոր այն ուժերը, այլ իրական այլընտրանքը Նիկոլ Փաշինյանը իմ կարծիքով նրանք են, առանց անուն տալու, որոնք ի սկզբանե եղել են այս իշխանության գաղափարական հակառակորդները և կռիվ են տվել։ Բայց կան մարդիկ նաև, որ մոլորվել են, ժամանակին հույս են կապել այս իշխանության հետ, հիմա հասկացել են, որ այս իշխանության չի կարելի հույս կապել, հիմա նրանք են արդեն ընդդիմադիր թեև, իրանք հետ իրենց գործողությունները ծավալեն։ Ես դատավոր չեմ, ես մի բան գիտեմ, որ այս իշխանությունը ունի ապազգային նկարագիր։ Արցախի հարցում, կորոնավիրուսի հարցում, տնտեսության հարցում, ցեղասպանության հարցում, հայագիտության հարցում, ներդրումների հարցում, կանոնում ասում եմ, հենց հանրապետականներին, Շարմազանը որտեղ չունի, Ժորժը, միչը տեսնի, գալու են ներդրում, ուրայ ներդրում, հենց կորոնավիրուսը որան, կորոնավիրուսը վեց անցա, մինչև էլ ներդրում Հայաստանում տեսել եք, մի հատ բացված գործարան տեսել եք, ներգաղ տեսել եք, չկա։ Կուտակային կենսապոշակները չարիք են, կուտակային կենսապոշակները կան։ Արագաչապերը չարիք են, արագաչապերն ավելանում են։ Կարմիր գծերը չարիք են, ավելանում են։ Այս իշխանությունը չունի ազգային Վերջին հարցը տանք այն ժամանակ չէր, երբ որ նախագահը խոսեց, ու հասկանալիսա պատասխանեցիք այդ հարցին, մի քանի երկու մոտեցում կա, որ պետք է ձեր մարտահրավերից ուժը սկսեն պայքարը եւ ժամանակի ընթացքում մի ձեր առաջնորդ կարժը առաջ կգայում ու տեսակ դիտը, որ պետք է պատմում չէ որը առաջնորդ է համախմբել այդ պայքարը ձեր ավորել։ Ինչպես եք հարցազրույցը, նա դուք ինչ հատկապես կարողանալի եք առանձնացնել եւ ինչի ոչ ճանապարհներ չտեսնում։ Նա ճանապարհային մասին դու հարցազրույց եք ունի, նախագահ, ճանապարհային մասին ես խոսել եմ կազմից ես։ Այսօրվա եւ ընդդիմությունը ինքը բազմաբևեռ է եւ ընդդիմության շրջանում մի կենտրոններ չէ, մի քանի կենտրոններ չէ։ Ես ու նախագահ Հայաստանի Հանրապետության ծառայության երրորդ նախագահը պատվական դաշնակցություն։ Մարդավաճ Հայաստան, նոր ծեսված ծառայություններ, կարողալի ստեղծվեն տարբեր անդամություններ։ Եվ համախմբումը պետք է լինի ոչ թե ընդդեմ Նիկոլի, այլ հանուն ազգային ուսումնական Հայաստան։ Բնականաբար համախմբումը չպետք է լինի կենացնելու, պետք է լինի ծրագիր։ Այս իշխանությունը արդեն այլ ուղիշտ է, 2.5 տարվա ընթացքում ապացուցել է, որ ինքը բոլոր առումներով զիջում է։ Նույնիսկ տնտեսական աճի առումով ազգում։ Եվ շատ իրավացել է երկրորդ նախագահը, երբ որ նշեց, որ 18 թվականի իշխանապետության ժամանակ Հայաստանը կար շատ մոտ էր երկրորդ տնտեսական աճին։ Մենք 17% տնտեսական աճությամբ ենք փակել այս տարի։ Ինչ վերաբերում է, եւ այս առումով նշեմ, որ համախմբումը պետք է լինի ազգային գաղափարախոսության, ազգային օրակարգի, Արցախի շուրջ
մեր ազգային համատարան արժեքների պաշտպանության ու հնարավորաբար տնտեսության քաղաքականության մեջ կոնկրետ ֆրանսիա։ Ովքեր կլինեն, դրանից մեկը կլինի հանրապետական ուսուցակություն, ամենաամասկայիններից մեկը, ես այսքան չեմ բացասում։ Կլինեն ավելի շատ ուսուցակություններ, որևէ խանգ չունենք, ասում ենք flagging hook-ի դու գնանք ավելի լավ պայքարի։ Եթե գնեն ավելի պայքարի, ավելի արդյունավետ պայքարի ուժեր, դու պայքարի, որտեղ այս իշխանությունը ինքը պրոբլեմա Հայաստանի Հանրապետության համար։ Ինչ վարում է Ռոբերտ Քոչարյանի արտադրություն, այո, սա շատ հստակուցիչ է, ինչպեսի Սեկերնի պետական առաջնորդի պետական գործիչը, և Նիկոլ Փաշինյանի ապաշնոր կառավարման և քաղաքական ճղճղոցների ֆոնին մենք ականապես եղանք լուրջ կշռադատված ազգային պետական գործչի խոսքի, որտեղ խոսքը ներարժեք, և բոլոր գնահատականները հասցեական էին և հիմնված էին փաստերի վրա, այլ ոչ թե կենացների, ինչպես կա այս ուղղ իշխանության մեջ։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, որ տարի չկա իմ ամենից դենք ասենք վաղը կլի, մյուսը կլի, բայց մի բան ակնհայտ է, ես բազմաթիվ անդամներ ասեմ, արտնացի հայ մարդ, մենք ունենք լուրջ պրոբլեմ, և արդեն երկու տարի շարունակ մեզ միջազգային հարությունը լուրջ չի ընկալում, մենք այլևս չունենք դաշնակիցներ ռեալ, ոչ թե միակ մարմինը մնացել է պետական, որը քիչ թե շատ կարողանում է Ռուսաստանի դաշնության հետ հարաբերություն, դա Հայաստանի զինված ուժերն են և գենշտաբերությունը։ Այս է, որ թայլոդերը դեռնդեռ չեն մտել, մնացած բոլոր ոլորտներում մենք ունենք լուրջ այդ ընթացքը։ Իշխանություն է իրանք կենացներ ասել, ինչի կորոնավիրուսը վիճակը տեսնում ենք։ Իմ մեկնաբանությունը սիրով, ասեմ, որ մի մոտ այնպիսի տպավորություն են, որ եթե մենք ապրանք ուրություն չմեցնեինք, եթե մենք ես դիմակերի շողում չանեինք, եթե մենք չգիտեն տարբեր սահմանապատումները չանեինք, համավարակը ավելի քիչ կներ, հաստեղ ինքը։ Ինչ պիտի անեին, որ չեն արել։ Դաստ Վրաստանում և Հունաստանում ի՞նչ են արել։ Բացվում են, ի՞նչ են արել։ Ծարջի է միաց վարչապետը ես կերասավակել, ոչ էլ հանրակրվել ու հանրահավաքներ արել։ Այդ կոնկրետ հիշեցրեք աշխատելա, ոչ էլ օրը 6-ակ լայվ անել, կամ էլ տնից, կամ դրսից, ոչ էլ դիմակնձերը մտել ժողովրդին բաժնի գործ արել Վրաստանի վարչապետ, ուրի Հունաստանում։ Ամբողջ Ղարաբաղից ոչ թե զբաղված արել լայվ վերշումներ դակել հավաքելով, առողջապահության նախարարը գոյնագործում զբաղվի, ընդդիմախոսներին են պատասխանում կամ այդքան պարա առողջապահության նախարարը, որ գիտագործոս օրը 20 հոգի մահանում են, մենք արդեն ունենք մոտ 1000 մարդ։ Ու այդքան պարա։ Դուք ապրում եք բազմապատանական շենքում, ես նա 5 մասին ապրում եմ սովորական 5000 շենքում։ Այս 6000 մեջ ես չեմ տեսել, որ մեր շքամուտքը կամ մեր հայաթը ախտահանվի, դուք տեսել եք։ Հա, մեր ախտահանվել այդ բանը։ Հա։ Որև է բան չկա, որև է գորդ չի արվում, լայք են անում, լայք են անում, ասինքն մենք ունենք անդուրջ, իշխանության անդուրջ մոտեցումը անգեսրելա նման թվերի, Հայաստան ունի ընդամենը երկու սահման Հայաստանի ու Իրանի հետ, որը կարելի շատ հստակ պահպանել, չի արվել, օգնությունը ուժանդակությունը չի եղել հասցեական, բիզնեսները փակվում են համատարած, պետություն գոյություն չունի։ Եվ երբ որ ասպետ ինչ պետք անեն, երբ որ պիկը դեռ չենք ասել, բա որը 50-60 դիվանում էին դե, Նիկոլ Փաշինյանը բացեց սահմանափակումները, մանկապարտեզները բացեց, շինարարությունը բացեց, կաֆեները բացեց, բան չէ սպասել։ Այն երկրները Բելարուսը օրինակ, Կաշվեցիան, որտեղ որևէ սահմանափակում չի եղել, որևէ արտադրություն չի եղել, վիճակը ավելի բարվոքա, քան Հայաստանում։ Պարզապես կորոնավիրուսը ավելի ցայտուն դարձել է Նիկոլ Փաշինյանի քաղաքականության քաղաքական իշխանության ապաշխում։ Հիմա այսօրվա այսօր նույնիսկ իրենք այսօր չեն ճիշտ գնահատում իրավիճակը։ Դեսեք, ես ու արդենյան կարխայն եմ ինձ, չէ, իպտե կատարյունացում, հետ կարնացում է դա հիվանություններ է, ուժենյալ է, կենց է, կա կողեր ասենց սինուսորետ նման բարձատում ուշտում է։
դա ես էլ որևէ կապում եմ, բայց մենք արդեն պետք է, այդպես ճիշտ, մենք արդեն պետք է տեսնենք, որ Բելգիան, Գերմանիան նոր օջախ են ստացել, այս իշխան